Գյումրու փողոցներից դեպի Անասնագոմ։ Համացանցում մեծ աղմուկ բարձրացրած այս կադրերը նկարահանվել են Ջաջուր գյուղի Անասնագոմերից մեկում։ Գյումրու փողոցներից ստերջացման և ստերիլիզացիայի նպատակով հավաքված շներին կումնի ՍՊ-ն տարել է Շիրակի մարզի Ջաջուր գյուղ։ Կենդանապաշտպանները, հետևելով կազմակերպության աշխատակիցներին, գաղտնի գնացել են Ջաջուր ու տեսել, որ կենդանիները առանց կերի և անհրաժեշտ պայմանների պահվում են Անասնագոմում։ Հակասանիտարական պայմանների մասին նահանգ ստանալով, կենսաբազմազանության պահպանության հիմնադրամի ներկայացուցիչները անմիջապես գնացել են Ջաջուր, նկարել առկա պայմանները հյուծված ու սոված կենդանիներին։ Շները հավաքվում են Գյումրիից և բերվում են Ջաջուրի այս գոմանոց, ստեղ ոչ մի սանիտարահիգիենական պայմաններ չկա, բացարձակ, ոչ ստերճացման համար, ոչ կաստրացման համար, ոչ շներին պահելու համար, որից հետո, 5 օր հետո վերադառնում են, կենդանապաշտպանների ասելով 300 դրամանոց կլիպսը խփում են արդեն հյուծված այս պայմաններում հիվանդ շների ականջներին, որտեղ իրանք ստեղ օրերով մնում են և ոչ մեկ չի գալի, որ նրանց կերակրի, և շպրտում են Գյումրու փողոցներ։ Կենսաբազմազանության պահպանության հիմնադրամից հայտնում են, այցի պային Անասնագոմում մոտ 10 շուն է եղել։ Շներից մեկին, որը գրեթե սատկելիս է եղել, տեղափոխել են Գյումրու կլինիկա։ Հիմնադրամից տեղեկացնում են, հանցագործության մասին անմիջապես հաղորդում են ներկայացրել դատախազություն։ Տվել ենք հաղորդում հանցագործության մասին, երկու ենթակետով, առաջին ենթակետը դա պետական միջոցների բացահայտվումն է և երկրորդը կենդանիների հանդեպ դաժան վերաբերմունքը, հիմնական շեշտադրումը դրված է նրա վրա, որ միջոցները չեն ծախսվում ի նպատակ և որևէ արդյունավետություն այս ամենը ունենալ չի կարող։ Գյումրու համայնքապետարանը թաբարող կենդանիների ստերջացման համար կազմակերպության ընտրության մրցույթը հայտարարել է 2023 թվականի նոյեմբերի 3-ին էլեկտրոնային եղանակով։ Մրցույթին մասնակցել են Կումնի ՍՊ-ն և անհատ ձեռնարկատեր Արսեն Սումբունյանը, հաղթողը Կումնին է եղել։ Կումնի ՍՊ-ի ներկայացած հայտարարագրի համաձայն ընկերությունը հիմնադրվել է 2023 թվականի նոյեմբերի 7-ին, իսկ մրցույթի հայտը ներկայացրել է ընդամենը 6 օր անց նոյեմբերի 13-ին։ Իրականում մեկ այլ բան է պահման պայմանները, թե որտեղ են պահում շներին և ինչպես են ստերջացում իրականացնում, և հարցի երկրորդ մասը արդեն բուն մրցույթն է, տենդերը, որը հայտարվել է և շահող կազմակերպությունն է հայտնվել, այսպես ասած, ինչն է հետաքրքիր, որ մրցույթի հայտարումից ընդամենը օրեր առաջ է ստեղծվել կազմակերպությունը, մի կազմակերպություն է, որը երբևէ նման աշխատանքով չի զբաղվել, այսինքն նորաստեղծ կազմակերպություն է և տարօրինակ է, որ իրենք շատ ցածր գին են առաջարկել։ Ըստ գնման պայմանագրի, Կումնի ՍՊ-ին համայնքապետարանը 500 շան ստերիլիզացման և ստերջացման համար վճարել է շուրջ 11 միլիոն դրամ, յուրաքանչյուր շան համար նախատեսելով մոտ 22,000 դրամ։ Մասնագետները վստահեցնում են, որ այդ գնով հնարավոր չէ պատշաճ ծառայություն իրականացնել և ինչպես տեսանք կադրերում, այո, այդ ծառայությունը, որը մատուցել է տվյալ ընկերությունը, հեռու է պատշաճ լինելուց, տարական պայմաններից զուրկ միջավայր էր ստեղծված շների համար, և այս մասով, այո, նաև առանձին ուշադրության արժանի է, որպեսի տենդերի պայմանները ուսումնասիրեն և հասկանան, արդյոք շահողը փոխկապակցված չէ Բալասանյան դաշինքի հետ։ Լուրերի նկարահանող խումբը նույնպես եղավ Ջաջուրում։ Անասնագոմը փակ էր, դռներն էլ մեր առջև հրաժարվեցին բացել։ Թե ինչպիսի պայմաններում են ստերջացվել և պահվել թափառող շները, կարելի է հասկանալ առանց ապակի մնացած այս պատուհաններից ներս նայելով էլ։ Մեր նկարահանման պահին Անասնագոմում այլևս շներ չկային։ Քնչական կոմիտեից հայտնում են դատախազությունից հաղորդումը ստանալուց հետո կենդանիների նկատմամբ դաժան վերաբերմունքի հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Այս պահին իրականացնում է շատ ակտիվ նախաքննություն, նախաձեռնումից հետո տեղի ունեցել դեպքի վայրի զննություն, տեղում արձանագրվել են համապատասխան խնդիրները, կատարվել են բացի այդ նաև անհրաժեշտ այլ քնչական գործողություններ, կոնկրետ տվյալ կազմակերպության կողմից իրականացվող գործունեության իրավական հիմքերի, ուրեմն կնքված պայմանագրի, համայնքի հետ կնքված պայմանագրի և այլնի հետ կապված համապատասխան տեղեկատվություն ստանալու, անհրաժեշտ փաստաթղթեր ստանալու վերաբերյալ պահանջ է ներկայացվել իրավասում արմիններին, դրանց տրամադրումը այս պահին ընթացքի մեջ է։
Cum ni se păiți rajarveți în voleve mecna banițiun tal. Asa țin bolor harțero vineți pasta ban indimeng. Pasta ban hovanez gara cheșișiană te regatreți, când cea în comitei newtere nor stațel, de ramboxuțeam țanot ce gorțin. Pasta bani hos covid văsta hortă der voleve iravaca în carcavicioc ciunii. Dacă mi-o sunteți în tegațel, vor haortul meu, Hansa Gurțean, Masina Rain, vor încerca jurațumnerii, cam Vatman, și peste neta, Kentane, vei avea tajan, vei avea munchi, vei avea la haortul meu. Nu vezi pe aia, Nahna Gampet, chiar asta vor merge cu roșu medevial, ne vor naman paneș arcaciere, avem din mare masă, că dacă am văzut, am apătat scampulele, nu ne regăsim. Գյումրու համայնքապետարանից նույնպես հրաժարվեցին մեկնաբանություն տալ։ Որպես տարածված տեղեկություններին պատասխան, համայնքապետարանը իր Facebook-յան պաշտոնական էջում տեսանյութ հրապարակեց։ Տեսանյութում կոմնի ընկերության անասնաբուժը ներկայացնում է, թե ինչ պայմաններում է կազմակերպությունը իրականացնում շների ստերջացման վիրահատական աշխատանքները։ Չկա եւ ոչ մի կադր կենդանիների պահման վայրից։ Մենք նաև առաջիկայում նիստ ունենք, ես նիստի ընթացքում այդ մասին ավելի մանրամասն կխոսեմ, եւ նաև իմ առաջարկն է, որպեսի քաղաքապետարանը պայմանագիրը խզի տվյալ ընկերության հետ, որովհետեւ պայմանագրում հստակ կետ կա, որ եթե կատարող կողմը իր ծառայությունները պատշաճ չի մատուցում, ապա սա հիմք է պայմանագիրը խզելու, եւ նաև պայմանագրում կա կետ, որ եթե ծառայությունները պատշաճ չեն մատուցվում, ապա հնարավորություն կա նաև մինչ այս փոխանցված գումարները հետ վերադարձնելու համայնքապետան, ու քանի որ պատվիրատուն այս դեպքում համայնքապետանն է, պիտի իրենք շահագրգիռ լինեն, որպեսզի այդ ծառայությունները պատշաճ կատարվեն։ Մարզերում ստերջասման ծրագիրը իրականացվում է համայնքային բյուջեյով։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության փոխանցմամբ 2024 թվականի հունվարի 10-ի դրությամբ բացի Երևանից Հայաստանի 70 համայնքներից միայն 30-ում է իրականացվել թափառող շների ստերջացում։ Մնացած 40 համայնքում տարբեր պատճառներով ստերջացում չի իրականացվել։ 28 համայնքում ֆինանսական միջոցներ չեն նախատեսվել, 12-ում ֆինանսական միջոցներ նախատեսվել են, սակայն մասնակիցների բացակայության պայմանավորված մրցույթները չեն կայացել։ Ստացվում է, որ միջհանրությունը դժգոհում է թափառող կենդանիների թվի աճից, համայնքների մեծ մասում դրանց նվազեցման համար ոչ մի արդյունավետ քայլ չի ձեռնարկվում։ Քրիստինե Թորոսյան, Քրիստինե Մկրտչյան, Ժիրայր Հաբեցյան, Մարտին Գևորգյան, Ռուբեն Մնացականյան, Իրակ Նորյալ ուրեր։